Ողջույն ինչ-շատ սիրելի հետևորդներ, բարեկամներս, հարազատներս, այսօր ձեզ ներկայացնելու եմ շրտավոր խմորի մի շատ լավ բաղադրատոմս, որով ես տարիներ շարունակ պատրաստել եմ, շատ լավ է ստացու, չստացվելու ընդհանրապես տարբերակ չկա։ Բաղադրատոմսը իմ մայրիկի բաղադրատոմսն է, որը միշտ օգտագործել եմ, չգիտես ինչու, հետո սկսել եմ փոփոխել, օգտվել այլ բաղադրատոմսերից, բայց շատ բաղադրատոմսեր ունեմ, այս տետրի մեջ գրված 1000 տեսակի բաղադրատոմս կա շերտավոր, ձեզ խոստանում եմ հերթով շարքով, որոնն են պատրաստելու են, բայց այս անգամ օգտվում ենք իմ այրիկի բաղադրատոմսից, որը շատ փոքր է։ Եվ հունցում ենք, ինձ մոտ նորից ալյուր է անրաժեշտ լինելու, ես արդեն տեսա, որ 4 բաժակը բավական չէ, հիմա կերևա, մի թեթև հունցեմ, չեմ ուզում, որպիսի շատ ալյուր անեք, հիշեք շատ ալյուրն էլ լավ չէ, հիմա կդնեմ սեղանի, կհունցենք և այդ ժամանակ արդեն
կրկնելու եք եւս մեկ անգամ ու այդպես կվերջացնենք։ Սիրելիներս, վերջացրեցի, ես արդեն 3-րդ անգամն է, որ բացում փակում եմ։ Վերջին գունդն եմ մնացել, հիմա կծալեմ եւ կվերջացնեմ։ Վերջնական ամփոփելու համար ասեմ. Խմորը արեցինք, բաժանեցինք 4 հավասար գնդի, յուրաքանչյուր գունդը դրեցինք 125 գրամ մարգարին կամ կարակ, որը ցանկանում եք, հենց տեղում միանգամից բացում փակում ենք, ծալում ենք եւ դնում ենք սառնարանում։ Սառնարանում դնելուց հետո 2 անգամ ենք բացում փակում, ընդհանուր հաշվով ստացվում է 3, յուրաքանչյուր կես ժամը 1։ Բացում փակում ենք եւ նորից դնում սառնարանում։ Իսկ եթե արդեն ուզում եք թխել, գոնե 1 ժամ պահեք, որպեսզի հանգստանա սառնարանում, հետո արդեն կարող եք թխել։ Կարող եք պահել խմորը սառցախցիկում, քանի ամիս ուզում եք պահեք, սուտ է, որ ասում են 6 ամսից ավել չի կարելի պահել։ Իհարկե ոչ մեկս, մենք տնային տնտեսուհիներ ենք, 6 ամսից ավել ոչ մեկս էլ չենք պահում եւ թխում ենք։ Բայց ես առաջիկայում երևի վաղակամ մյուս օրը այս խմորով մի բան կպատրաստեմ եւ հաջորդ տեսանյութերում անպայման փորձարկություն կանենք։ Շնորհակալություն, որ դիտեցիք, անպայման փորձեք այս բաղադրատոմսը, կտեսնվենք հաջորդ տեսանյութերին։